Հոսանքազրկումները հաճախակիացել են, նաև հովհարային ջրանջատումներ են լինելու։ Ջրային տնտեսության կոմիտեի նախագահն ասաց, որ ջրանջատումներն անխուսափելի են։ Ինչ է լինելու հատկապես մարզաբնակ քաղաքացու վիճակը, եթե Փաշինյանը վերընտրվի։ Նաև հավելագրումներն են ավելացրել։ Ես կարծում եմ, նրանք դա անում են, որպեսզի ասեն, որ Սամվել Կարապետյանը շատ վատ ժառանգություն էր թողել և մենք իրան կոպեկներ ենք տալիս։ Այնքան պրիմիտիվ են մտածում, որ ամաչում ես նույնիսկ ասես, թե դրանք են քո իշխանավորները։ Այդ մարդը, այդ լիազորված Ռոման, ինչան, չեմ էլ կա։ Ահ, այդ Ռոման Պետրոսյանը ոնց որ Սկարաբլյան ապավ։ Ինքը ինչ կապ ունի, ինչ կապ ունի նեղ մասնագիտական պրոֆեսիոնալ կառույցի հետ, հայտարարություններ անելով հոչի։ Լավ է, որ բախտերը բերեց, օրերը տաքացան։ Եվ ջուրը, ջուրը ինչ է, որ ժողովրդի ջուրը մարեն։ Ջուրը Աստծո տված է, դուք ինչի՞ ջուրը մարեք, որ ժողովուրդը առանց ջուր մնա։ Վիոլա ջուրը, չէ՞, իմացաք երևի, որ ասենք 24 ժամյա սպասարկում էր, հիմա էլ դարձել են ընդամենը 17 ժամ դենեն, շրջաններում 7 ժամ բդենեն։ Անես էլի կառավարման ձև է։ Ջրանջատում, հոր անջատում, գազի անջատում, այս ղեկավարները որտեղ են նստած։ Նիկոլը, թե թողեն Նիկոլը ապրի պես սովորական տեղ, լույսի գլխին անջատեն, ջուրն անջատեն, գազն անջատեն, այդ տված իրա 10,000 բարձրած թոշակով էլ ինքը ապրի։ Չգիտեմ, ժողովուրդը հա, վիճակը լավ չէ։ Նայում ենք շատ դեպի բացասական կողմերով նայում ենք, շատ վատ է, բայց է քաղաքացին ինչ կարող է անել։ Սե բզի գլխին կարած բռնցքով խփես, չես կարա։ Ինչը կուզենան, այնպես է կերեն։ Հիմա ուզենան մեկը ստեղ մի հատ շլամբավով կդնեք, սե մինչև մուզում չենես, չես կարա այն կողմ անցնի։ Ու դու ոչ մի բան չես կարող անել։ Ուղղակի միահամուռ դեղնի ժողովուրդը միասնական պայքարի, որ ինչ որ լավ բանի գա։ Այս ամենը ինչ կատարվում է մեր երկրում, ինչ կատարվել է, համար մեկ մեղավորը մեր հասարակության անտարբերությունն է։ Հանցագործ, անազգ, անինքնասեր, տգետ եւ այլն, եւ այլն, բայց առաջնահերթ հենց դա է, անտարբերությունը։